Մանկապարտեզ չէ, խորհրդարանը եւ իշխանությունը մանկական հիմնավորմամբ չի կարող խափանել ընդդիմության ծրագրերը։ Հայ-թուրքական հարաբերությունների նվիրված Հայաստան խմբակցության հրավիրած լսումների չեղարկումն ազգային ժողովումը Ստարթուր Խաչատրյանի խոսում է իշխանականների վախերի մասին։ Իշխանությունները հայ-թուրքական սիրախաղի համատեքստում ցանկացան ազգային ժողովում ապրիլի 24-ից առաջ կազմակերպել լսումներ, որի ընթացքում կբացահայտվեին այս կառավարության վարած քաղաքականության բոլոր ռիսկերը եւ վտանգները ոչ միայն Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների, այլ ընդհանրապես հայ ազգի համար։ Լսումները կայացան խորհրդարանից դուրս, իսկ խորհրդարանում տեխնիկական պատճառների հիմնավորմամբ չեղարկված լսումներից կպականները տեղյակ չէին։ Պատրաստվում են ապրիլի 24-ին ծիծեռնակաբերդի հուշահամալիր բարձրանալ հարգանքի տուրքով։ Վլադիմիր Վարդանյանն ասաց, որ ԵԽԽՎ նիստինը լինելու ցեղասպանության հետ կապված ելույթ ունի։ Ցեղասպանության ճանաչման եւ իրավական հետևանքների եւ հետևանքների վերահսկման հետ կապված հարցերը մշտապես խոսացել եմ, շարունակելու եմ խոսեմ։ Պահանջատիրությունը մնում է իշխանության օրակարգում, Թուրքիա հետ գնում են երկխոսության առանց նախապայմանների։ Ինչպես, երբ Թուրքիան առաջ է քաշում ցեղասպանությունից եւ Արցախից հրաժարվելու նախապայմանները, հարցրեցինք։ Թուրքիան ոչ թե պահանջում է, Թուրքիան ասում է, որ ինքը իր հարաբերությունները Հայաստանի հետ կարգավորելիս հաշվի է նստելու Ադրբեջանի կարծիքի հետ։ Այդ իր խնդիրն ամհետ ուզում է հաշվի նստի։ Բայց մենք էլ ասում ենք, որ առանց նախապայմանների, ինքն ասում է, այո, առանց նախապայմանների։ Երբ որ կլինի նախապայման, կդադարեցվի շփումները։ Թուրքիան պետք է բացի Հայաստանի հետ սահմանն ու դիվանագիտական հարաբերություններ հաստատի, հետո Վիգեն Խաչատրյանի խոսքով թույլ տա մեր երկրին զարգանալ, հզորանալ։ Ինչպես կրկին հակադարձեցին, երբ թուրք-ադրբեջանական տանդեմը շարունակում է սադրանքները։ Իրանք տերտեր չեն, ես էլ իրանց հավատում։ Ես հավատում եմ մեր կարողություններին։ Արցախյան հիմնախնդրի մասով Արցախի խորհրդարանի կողմ հայտարարությունն ըստ ԿՊԱԿ-ի շտապողական եւ զգացմունքային դիրքորոշում է։ Փոխարենը Վիգեն Խաչատրյանը հաստատակամ է իր պնդման մեջ։ Սխալ էր առաջ քաշել Ղարաբաղը Ադրբեջանի կազմից դուրս, ի՞նչ որ հարցը չպետք է առաջ քաշվեր, պետք էր սկսել անվտանգությունից։ Հիշու՞մ եք դա, որից կբխի կարգավիճակը։ Հիմա այդ հարցը մեջտեղ բերել նշանակում է տապալել այդ քննարկումները։ Նշանակում է տապալել ուղղակի։ Եթե մենք ուզում ենք, որ դուրը շրխկացնենք, դուրս գանք, դա լավ ձև է։ Օրինակ ասում ենք, միչև Արցախի անկախությունը չճանաչեք, ցանկացած երկրի մեզ այդ գործ չունենք, ասում ենք շնորհակալություն, մենք էլ ենք ուզում, գործ չենք ունենա։ Ժամանակ կա, ըստ ԿՊԱԿ-ի դեռ կաշխատեն Արցախի գործընկերների հետ, որ ընդհանուր մոտեցումներ գտնեն։ Լիլիթ Կասյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։